Գորիս և տեղ համայնքներում կորոնավիրուսի կանխարգելմանն անհրաժեշտ միջոցառումներն իրականացվում են, սակայն խուճապ չկա, ապացույցը լեցուն սուպերմարկետներն են և ամեն ինչով հագեցած տեղատները։ Կարելի ասած խուճապ չկա, ուղղակի կա թեթև անհանգստություն, տեղատունը ապահովված է բոլոր հակամարային միջոցներով, առավոտյան ժամ 8-ից մինչև երեկոյան 24:00-ում աշխատում է։ Սուպերմարկետներում այցելուներին բարտադրում է նախտահանել ձեռքերը և նոր սկսել առևտուրը։ Ամեն ինչ խանութում առկա է, կիսադատարկ է միայն նախտահանող միջոցների դարակը, որն էլ այսօրվա ընթացքում կլցվի։ Կան մարդիկ, որոնք արդեն պահեստավորում են իրենց սնունդները տներում, կան մարդիկ, որոնք իրենց ամենօրյա առևտուրն են կատարում, ամեն ինչ նորմալ է, մենք ապահոված ենք մեր ձեռնոցներով, դիմակներով։ Վաղ առավոտից ախտահանվում են քաղաքային տրանսպորտն ու մայրաքաղաք մեկնող երթուղայինները, բնակիչները մանրազերծում են ձեռքերը, ստանում դիմակներ ու նստում Երևան մեկնող ավտոմեքենան, հարցին լուրջ են մոտենում նաև մեկնողները։ Ինչպես նկատեցի, մեքենաները ախտահարվում են, արդեն ես չնայած, որ ես պատրաստված էի արդեն մեկնում էի Երևան, շատ շնորհակալ վերաբերմունքի համար։ Իսկ կարևորը, որ յուրաքանչյուրը անհատական և ընդհանուր պրոֆիլակտիկ միջոցառումներ կիրառի վարակը տեղում չեզոքացնելու համար։ Որոշակի քայլեր ձեռնարկում է նաև համայնքապետարանը։ Համայնքապետարանը իրականացրել է անտիսեպտիկ նյութերի տրամադրում նախակրթարաններին, մշակութային օջախների մեջ։ Այժմ աշխատանքներ տանում ենք տրանսպորտային կազմակերպությունների հետ, հետևողական ենք լինում, որպեսզի նրանք իրականացնեն մեքենաների սրահների մշակումը անտիսեպտիկ նյութերով։ Տեղ համայնքի բոլոր բնակավայրերում ստեղծվել են խմբեր, իրականացվում են շուրջօրյա վերահսկում։ Աշխատանքային խմբեր են ձևավորվել յուրաքանչյուր բնակավայրում, ներգրավելով վարչական ղեկավար, օպերատոր, բուժքույր, դպրոցի տնօրեններ։ Մի քիչ խուճապ առաջացրել է Էջմիածնից տեղ եկած հյուրերի թիվը, համայնքի ղեկավարը վստահեցնում է, որ խուճապի կարիք չկա և ամեն ինչ զգողության տակ է։ Ինֆորմացիա ենք ստացել, որ Էջմիածնից մարդիկ են եկել իրենց ծնողներին այցելության, այդ մարդիկ այս պահին այդ գյուղերում չեն, բայց իմ ունեցած ինֆորմացիայով ասում են, որ 14 օր առաջ են եկել իրենք։ Մնացածների մի ընտանիքի երեխաներ են, որ երկու շաբաթ առաջ են եկել, այս պահին էլ խնածախում են գտնվում։ Արևիկ Աբելյան, Մհեր Մաշուրյան, Լուրեր։